Ես լրագրող եմ, աշխատում եմ հեռուստատեսությունում, որտեղ ժամանակը կենսապես կարևոր նշանակություն ունի։ Օրս անցնում է շատ տարված պայմաններում։ Երբեմն նույնիսկ ժամանակ չեմ ունենում ընդմիջման դուրս գալու համար, առավելևս կենսաղային խնդիրներ լուծելու, ինչպես օրինակ կոմունալ վարձերը կամ ճանապարհային ոստիկանության տուգանքները վճարելու։ Դրանից բացի կանխիկ գումար պահելը հաճախ հարմար չի լինում։ Իրավիճակը սփրկում է Easy Wallet-ը, ժամանակակից և աչք շոյող դիզայն, պարզ ու մատչելի գործառույթներ։ Ընդամենը մի քանի գործողություն և վերջ։ Դու ազատված ես բոլոր վճարումային հոգսերից։ Easy Wallet-ը խնայում է ժամանակս և թույլ տալիս կենտրոնանալ կարևոր աշխատանքի վրա։